I... Բոլորին էվակուացրել են։ Ալիս չէի կարա։ Կինես որ հիմա ես ուտքը, մի 5-8 հարկից ես դեռ ոնց իջացնեմ։ Դրա համար մնացինք։ Հնարավ չէ։ Իսկ հիմա ինչ է կանում շենքի հայա դուրս գալու համար, ցենք բան էի հագնում, սապոգներ էի հագնում դուրս գալու, բայց հիմա ուղղակի մկիչ մաքրած էլի։ Երեխին ցույց եմ տալու դա։ Էսպիսի բան տեսած եք այս շենքում։ Քանի տարի եք ստեղ ապրում։ Ստեղ 66-7 ցածկում եմ։ Չի երբևէ չեք։ Եղելա, սենց ասենք, բայց բարակ ջուրը բարարելա, սենց է գարաժները առաջով գնացելա, թիլջ, բայց էս էլ, մեկ էլ ու ես իմը որ թվին այլ, որտեղ հացի փուրեր կշեց տարա, այլ վաղտեղ էլ ժամանակ, որ ջուրը շոշով էլ գնում, այլ ես, այլ կա գնացել։ Դա, սերսին է։ Ես չգիմա� Thank you.